Հարցս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Դուք օրերս հանդիպել եք մի հետ նախագահ Մատիաս Գյոմարոյի հետ։ Ասում են բովանդակային քննարկում եք ունեցել։ Համենայն դեպս այդպես արձանագրված էր հաղորդագրության մեջ։ Ինձ հետաքրքիր է, թե արդյոք դուք արդարադատության մարտիկ, օբյեկտիվության աղբյուր, իմաստնության ակունք Արմեն Դանիելյանի մասին պատմել եք մի հետ նախագահին, շատ ուշագրավ պատկեր արձանագրվեց, ես ուզում եմ դա ձեզ ցույց տալ, այստեղ մի հետ նախագահն է, իր կողքին նստած է Վահե Գրիգորյանը, մի հետ դատավորը, որին ժամանակին Արմեն Դանիելյանը թույլ չէր տալիս խոսելու իրավունք չէր տալիս, դուք էլ դրսում, պարոն Փաշինյան, ասում եք, որ այստեղ դատարան չկա, կա միայն դատարանի շենք և դատավոր չկա։ Ինձ հետաքրքիր է, պատմեցիք արդյոք մի հետ նախագահին, որ օրենքի, իրավունքի, դիկտատուրայի շրջանակներում Արմեն Դանիելյանին վերաքննիչից տարել եք վճռաբեկ դատարան։ Հարց 1, հարց 2, ինձ հետաքրքիր է, երբ բացահայտեցիք Արմեն Դանիելյանի բացառիկությունը, երբ պարզեցիք, որ Դանիելյանը գանձ է, գտածո է, շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, միեդում մենք քննարկել ենք դատաիրավական համակարգի հետ կապված խնդիրներ և չենք քննարկել անհատներ, անձեր և անհատական դրվագներ։ Մենք քննարկել ենք արդարադատության ոլորտի խնդիրները, որոնք կան Հայաստանում, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի ինստիտուցիոնալ կարևորությունը և Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի հետ կապված հարցեր, այլ հարցեր չենք քննարկել։ Պարոն Փաշինյան, իմ հարցը ռետորական էր։ Արմեն Դանիելյանը մարդ չի, Արմեն Դանիելյանը դատավոր է, որի կայացրած վճռի հիման վրա այսօր միեդում ընդդեմ Հայաստանի Հանրապետությունում գանգատ կա։ Արմեն Դանիելյանը մարդ է, որին դուք ամենավերջին որակումներն եք տվել, հետո ձեր ֆրակցիային ստիպել եք ընտրել վճռաբեկի դատավոր, որովհետև պարտք եք ունեցել իրան։ Եվ ես սրանից մի հետևություն եմ անում, եթե օրենքները, սահմանադրությունը, բռնաբարողը ձեր իշխանության կողմից կարող է պաշտոնի առաջխաղացում ունենալ, ապա վաղը պեդոֆիլներն էլ կարող են մանկապարտեզների վարիչներ նշանակվել։ Ձեր իշխանության ժամանակ կար տես դեպք, որ պեդոֆիլը ձեր սիրած հանրապետության թիվ 1 ներդրողն էր, թիվ 1 բարերարը, բոլոր պաշտոնական միջոցառումների ամենաակտիվ մասնակիցը և այլն և այդպես շարունակ։ Ես ասում եմ այն դեպքը, որ դատարանով հիմնավորվել, ապացուցվել է և այլն և այդպես շարունակ։ Այսինքն, ինչի՞։ Այո, և այդպես շարունակ։ Այսինքն, այդ պեդոֆիլներին բարձր պաշտոնների և պատվավոր տեղերի արժանացնելու դեպքեր մենք տեսել ենք ձեր իշխանության տարիներին, իսկ ընդհանուր առմամբ էլի եմ ասում, ձեր ասածը համարում եմ էժանագին սպեկուլյացիա, որովհետև եթե գանձերի մասին ենք խոսում, ձեզնից և ձեր ֆրակցիայից ավելի ուժեղ գանձ չկա, և հետևաբար մենք մեր երազանքի գանձերը գտել ենք, եթե գանձ եք, գրքերն էլ, եթե գանձ եք փնտրում, հայելու մեջ նայեք ձեզնից ավելի արժեքավոր գանձ մեզ համար պարզապես գոյություն չունի, և մենք դրա համար ձեզ տենց փայփայում ենք, որպեսզի ձեր փայլը անընդհատ շողշողա հայրենի խորհրդարանում և հայրենի քաղաքական կյանքում, որովհետև դա իսկապես շատ օգտակար է, հատկապես կառավարող մեծամասնության համար։ Շնորհակալ